Ժողովուրդ ջան, ձեզ սկզբունք սիրող գործիչ կա, ձեզ սկզբունքային գործիչներ պետք չեն, պարլամենտում մենակ ցա կարողներ են պետ, որ կապ չունի ով է իշխանություն, ով է իրանք փալան, ուտեք վաղը իրանք կգնալուն Թուրքիայի դեմ Հայաստանի շահին պաշտպանելու, Ադրբեջանի դեմ Հայաստանի ու Արցախի շահին պաշտպանելու, մենակ գորը փախնելու են։ Ինչ անշակում ճնշումների չդիմացանք, ինչ վկայականություն ինքը պայքար, այդ Փաշինյանը ո՞նց է դիմացել, դե համալ հասելի ատեր։ Քաղաքականությունն ինքը պայքար է, դու պետք է չեմ ասում մտնես բոքս գտնես, խելքի պայքար է, մտքի պայքար է, կամքի պայքար է, դու պետք է չվախենաս քո կարծիքն ասես, անսկզբունքային կոնֆորմիստ գործիչներին բերեմ եք պարլամենտ, ի՞նչ անեմ, մինչև ժամը մեկը մի բան էին ասում, մեկից հետո այլ բան են ասում, հա դուք ի՞նչ ընդդիմություն, այն ընդդիմություն, դուք ի՞նչ ընդդիմություն, ընդդիմությունը դուխով քննադատում է պարլամենտում, ծպտուն չեք անում, ի՞նչ ընդդիմություն, ընդդիմությունը մենք ենք, որ քննադատում ենք, մեզ պետք իրական կարծիք ընդդիմադիր, հանրապետականը որ լավ ըլներ իշխանության կներ, դուք մեզ եք ընդդիմություն, այդ ո՞նց է անում, համ մեզ եք ընդդիմություն, համ Փաշինյանին, պետք որ նորոշվեք։ Շնորհակալություն, պարոն Շահյան։ Ես շնորհակալ եմ։